Բարև ձեզ, Շանթի եթերում լրատվության ժամը, այսօր մայիսի 20-ն է, օրը երկուշաբթի, կարևորի մասին նախ համարոտ։ Ցուցարարները վարչապետի կոչով դադարեցրին բողոքի ակցիաները, Նիկոլ Փաշինյանի Facebook-յան կոչը ակցիայի մասնակիցներին։ Տեսա ուղերձ կառավարության անդամներին և հանրապետության բնակիչներին վարչապետը դատական համակարգի բարեփոխումների մասին։ Թե ինչ եղավ հետո, երբ մի դատավոր փորձեց դատարան մտնել պատուհանով հորիզոնի նկարահանած բացառիկ կադրերը։ Ոչ թե ակցիայի մասնակիցներն էին մուտքն արգելափակել, այլ իրենք էին դուռը ներսից փակել։ 8:30-ի ակցիայից առաջ Շիրակի մարզի Առաջինատյանի դատարանի դատավորներին ու աշխատակիցներին կանչել էին աշխատանքի։ Ցուցահանդես ու միջոցառումներ Եվրոպայի հրապարակում, այնուհետև ճեպազրույց Եվրամիության դեսպանի հետ, Եվրոպայի օրը նշվեց Գյումրիում։ Մայիսի 20-ին անցկացվեց Միավձիայից մահացածների հիշատակի օր, Գյումրիի Թատերական հրապարակում հայկական Կարիտասը կազմակերպել է իրազեկման ակցիա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի կոչով առավոտյան 8:30-ին փակվել էին հանրապետության դատարանների մուտքերը։ Ցուցարարները թույլ չէին տալիս դատավորներին և դատարանների աշխատակիցներին մուտք գործել դատարաններ։ Իսկ ժամը 12:00-ին Նիկոլ Փաշինյանը տեսաուղերձով հանդես եկավ։ Հայտնեց, որ դատական համակարգի աշխատանքին որևէ միջամտություն չունենալու պարտավորությունը ինքը սրբորեն պահպանել է, բայց չի կարող երաշխավորել, որ դատական համակարգը չի ենթարկվում ստվերային և ապօրինի ազդեցության։ Փաշինյանը ասել է, որ եկել է Հայաստանի դատական համակարգում վիրահատական միջամտություններ իրականացնելու ժամանակը, նա այդ նպատակին միտված քայլերի հաջորդականություն է թվարկել։ Առաջին Հայաստանում գործող բոլոր դատավորները առանց բացառության պետք է ենթարկվեն այսպես ասած վետինգի։ Այսինքն, հանրությունը պետք է ամբողջական տեղեկատվություն ունենա դատավորի ունեցած քաղաքական կապերի ու ծագումնաբանության, գույքային վիճակի, դատավորի կարգավիճակում և նախորդ շրջանում ծավալած գործունեության անհատական և պրոֆեսիոնալ հատկանիշների մասին։ Երկրորդ, Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումներով հաստատված քաղաքացիների իրավունքների կոպիտ խախտումներով դատավճիռների հեղինակ բոլոր դատավորները պետք է հրաժարական տան, հեռանան կամ հեռացվեն պաշտոններից։ Երրորդ, բոլոր այն դատավորները, ովքեր իրենց ներսում գիտեն, որ չեր կարող լինել անաչառ և օբյեկտիվ դատավորներ, պետք է հրաժարական տան, այդպիսով կարևոր ծառայություն մատուցելով Հայաստանի Հանրապետությանը ու նրա ժողովրդին։ Չորրորդ, հիմա արդեն անցումային արդարադատության մեխանիզմների ներդրումը կենսական անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության համար և մենք պետք է 1-2 ամսվա ընթացքում ամփոփենք վերջին 7-8 ամիսներին այս ուղղությամբ մեր կատարած աշխատանքը։ Հինգերորդ, ազգային ժողովում պետք է տեղի ունենա օրենսդրական համապատասխան աշխատանք մեր երկրի համար կենսական այս օրական կարգը կյանքի կոչելու և Հայաստանում իրապես երաշխավորված անկախ դատական համակարգ ունենալու համար։ Եթե սրա համար անհրաժեշտ լինի իրականացնել սահմանադրական փոփոխություններ, մենք պետք է գնանք նաև այդ քայլին։ Եթե պետք լինի դա անել համաժողովրդական հանրաքվեյով, մենք պետք է գնանք նաև նման լուծումների։ Այս ողջ աշխատանքը ընդ որում պետք է տեղի ունենա այս ոլորտի միջազգային հեղինակավոր կազմակերպությունների հետ համագործակցության, միջազգային լավագույն փորձի և Հայաստանի ստանձնած միջազգային պարտավորությունների շրջանակներում։ Այս ողջ օրակարգը արդեն երկար ժամանակ մենք քննարկում ենք ՄԱԿ-ի, Եվրոպայի խորհրդի, Եվրամիության, ԵԱՀԿ-ի, Արժույթի միջազգային հիմնադրամի, Համաշխարհային բանկի ներկայացուցիչների հետ։ Եվ ես հույս ունեմ, մեր բոլոր միջազգային գործընկերները կկանգնեն Հայաստանի կողքին, որովհետև մեր ուզատը ոչ թե մի նոր խամաճիկային դատական համակարգ ունենալն է, այլ իրապես անկախ, իրապես օբյեկտիվ, իրապես իրավունքի գերակայության վրա հիմնված դատական համակարգ, որը համապատասխանում է քաղաքակիրթ աշխարհի առաջատար չափանիշներին։ Այս հարցում մենք պետք է լայնորեն համագործակցենք նաև Հայաստանյան քաղաքացիական հասարակության, հասարակական կազմակերպությունների, փորձագիտական հանրության հետ։ Ուզում եմ ընդգծել, որ իրապես հասունացել են նաև հակակոռուպցիոն պայքարի հստակ, վստահելի և ինստիտուցիոնալ
լուծումների ժամանակը։ Դատական իրապես անկախ և անաչար համակարգ ունենալը մեզ համար կենսական անհրաժեշտություն է և նման համակարգի բացակայությունը մեր երկրի առաջ ծառացած թիվ մեկ սպառնալիքն է և այս խնդրի օր առաջ լուծումը հանրային համաժողովրդական պահանջ։ Այս է պատճառը, որ անհրաժեշտ համարեցի այս շեշտադրումներով հանդես գալը, որովհետև իմ իրավական և քաղաքական կարգավիճակի բերումով պարտավոր եմ ամեն ինչ անել, որպեսզի ժողովրդի լավագույն ակնկալիքները կյանքի կոչվեն, իրականություն դառնան և այդ ամենը տեղի ունենա հնարավորինս անցնցում։ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերի ժամանակ խոսել է նաև իր ձևակերպմամբ Հայաստանի և Արցախի միջև հակասություն առաջացնելու անհաջող փորձերի մասին։ Վարչապետը հայտարարել է, որ ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողով ստեղծելու ժամանակն է հանրությանը հուզող մի շարք հարցերի պատասխաններ ստանալու համար։ Ակնհայտ է, որ կան նախկին կոռուպցիոն համակարգը ներկայացնող կոնկրետ ուժեր, ովքեր փորձ են անում կյանքի կոչել իրենց կողմից նախկինում կիրառված բանաձևը, այն է տարաձայնություններ, հակասություններ և նույնիսկ թշնամանք հրահրել Արցախի և Հայաստանի ժողովրդի միջև, բաժանիր որ տիրես տրամաբանությամբ, նախկինում իրենց կողմից թույլ տրված կոռուպցիոն հանցագործությունները կոչելու արդարացնելու նպատակով։ Չնայած բոլորիս ակնհայտ է, որ մեր երկրում գործած մեր հայրենակիցները հաճախ ավելի շատ են տուժել, բայց այդ համակարգերի որոշ պաշտոնյաներ գործադրում են կոռուպցիոն կապերը Արցախում Հայաստանի կառավարությամբ և անձամբ վարչապետի դեմ ստահոտ քարոշչություն իրականացնելու համար։ Դեռևս նախորդ տարվա խորհրդարանական ընտրությունների քարոզարշավին ասել եմ, որ այս ամենը վերլուծելով դրա տակ տեսնում եմ ընդհուպ դավադիր պատերազմ հրահրելու, անգամ որոշ տարածքներ հանձնելու և տեղի ունեցածի պատասխանատվությունը Հայաստանի կառավարության վրա դնելու հեռահար նպատակ։ Այս իմաստով դա համարում եմ պետական դավաճանությանը նմանվող գործունեություն և որպես Արցախի անվտանգության երաշխավորը հանդիսացող Հայաստանի Հանրապետության վարչապետ, պատերազմական իրավիճակներում զինված ուժերի գերագույն հրամանատար, ձեռնարկելու եմ ամենակոշտ միջոցները այս դավադրիր մտադրությունները արմատախիլ անելու համար։ Իմիջի այլոց, կարծում եմ հասունացել է ժամանակը 2016 թվականի ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողով ստեղծելու և մեզ բոլորիս հուզող մի շարք հարցերի պատասխանները ստանալու համար։ Ամփոփելով Արցախ-Հայաստան թեման, կոչ եմ անում Արցախի մեր ժողովրդին միանշանակ և աներկբա ոչ ասել, մերժել բոլոր այն ուժերին, ում գործունեությունն ուղղված է մեր ժողովրդի երկու հատվածների միջև հակասություններ սերմանելուն։ Արցախի ժողովրդին կոչ եմ անում աջակցել միայն այն ուժերին, ովքեր հանդես են գալիս Հայաստանի ժողովրդի և նրա լեգիտիմ ներկայացուցիչ կառավարությանն աներկբա աջակցության դիրքերից։ Մյուս բոլոր ուժերը միանշանակ և աներկբա միայն մեկ նպատակ ունեն՝ Արցախի ժողովրդին օգտագործել իրենց նեղ խմբային շահերը սպասարկելու, նախկինում գործած հանցագործությունների համար պատասխանատվությունից խուսափելու համար, Հայաստանի ու Արցախի ինքնիշխանության դեմ դավադրություններ հրահրելու համար։ Երևանի ընդհանուր իրավասության դատարան Շենգավիթի վարչական շրջանի նստավայրում, որտեղ ցուցարարները վաղ առավոտից փակել էին մուտքը, դատավոր Դավիթ Բալայանը փորձել է մտնել պատուհանով, սակայն ցուցարարները խոչընդոտել են նրան, դատավորը սայթակել և վայր է ընկել։ Ամեն ինչ
Пестестерем готов, вопреки линем жорти кохин, сим тракан терам траталас княга, ев канивор гите будет писико чаевел, экелем ну арачи хертим вопреки хналабур бахум линелу дерпун, яс калвана миншорбанов хандар тестен жортин, алшат нататакезда. Пан Хакопян из Датакан Хамакарчи, Датакан Картам есть митарва меч, базматив тарбелак нерен тарвел, байцает митарин, датакан ишханицуне, волеве дзевов, чоктагорцецкий окутилен. Если рекаварне, МПС, если рекаваре, овчицан канун, ильмо теравиль, иншор датавори, камиро ильмо теравиль, иншор нахарари, ефераханги часнел, а секайка генас, ко датаворне линкасес, эсвечурка. Если мы купим анарош, датакан амакарк, да, петке пол арашкси арошчасман процесс анснет. Эске арошчасман. Мег тари тарватер жаманака, мег тари тарватер ворписи датакан амакарк, датакан ишханицуне. Чигидем. Спасенк тестенк а варча пети хайтарицуни ишман. Аравутян утнанц ярасунит Ширяки Марзи Арачинатяни датарани димация инакция маснекицнера хавакфел. Неранц каржаманаков Аравутян миацелер наев Ширяки Марс пета. Байц активистнеры чейн хастрел датарани мутка датаворнери Арач пакел. Датаворнену датарани мюс ашкатакицнера Аравутян йотнанц карасуне инашкатанки екел. Дайен вкаюм наев датарани шенки хетнам асум каянац автомекенанера. Иск патуханнери ашкатакицнеры ерпемен наюме инте инче катарвум датарани димац. Болоро шенкуме инизг дуро пакеле ин нерсиц. Акция маснекиснере нашален ворайс кайловиленс дежгохутюнен ардахайтум датакан хамакарки ангортутюниц. Аснеранс датакан ишханутян некат мамп вистахутюн чика. Иск ханун анках датарани акция напатакуни вочте парализацнел хамакарка айл зеваворел артарадатутюн ворекалини анках. Датарани дуро паге. Այսինքն սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ իրենք են բոյկոտում, ոչ թե ժողովուրդը, որ մասնակցել է ակցիային և պահանջում է կառավարությունից, գործադիր իշխանությունից այս անգործունակ համակարգի գործարկման պահանջով, հիմա ստացվում է, որ իրենք ցույց տվեցին, որ այո, իրենք կենտրոնացված հակա պետական կամ հակա իշխանական գործընթացների մեջ են, ինչ է նշանակում օրենքը խախտելով աշխատակիցներին մի ժամ 15 րոպե շուտ կանչել։ Եվ կարծում եմ, որ այո քաղաքացիները, ում պատկանում է իշխանությունը, էապես դժգոհ են դատական համակարգից։ Բազմաթիվ ապօրինի վճիռներ են եղել նախկինում, որի մասին բոլորն են բարձրաձայն եղել, և հիմա տեսեք ըստ էության հարցրեք քաղաքացիներին և քաղաքացիները կասեն, որ դատական համակարգում գրեթե փոփոխություն չի եղել, այսինքն հեղափոխությունը դեռ դատական համակարգ չի հասել։ Համակարգը ցծումների ոչ մեկ չի ենթարկում, ժողովուրդը եկել են շատ հանգիստ, առանց որևէ միջադեպի, եթե նկատում եք, հավաքվել են դատարանի առաջ և դրա իրավունքը ունեն, քաղաքացիները իրավունք ունեն նույնիսկ մուտք գործելու, բայց դատարանի դուռը ներսից փակ է։ Հստակ ես ֆիքսում եմ այն, ինչ ունենք մենք Գյումրիում մեր Ժիրակի ընտանուր իրավասության դատարանի շենքում։ Եթե երկու իշխանության երկու ճյուղերը արդեն իսկ ժողովրդի կամքով են ձևավորված, օրենսդիր և գործադիր մարմինները, և ժողովրդի քվեյով են ձևավորված, դատական մարմինը դա երրորդ ճյուղն է, որ կարելի է հնարավորինս շուտ նորից ժողովրդի կամքով կամ գոնե ժողովրդի մոտ վստահություն ունեցող այդպիսի համակարգ ձևավորել, և կարծում եմ այս քայլը դրան է ուղղված։ Դատարանի դիմաց հավաքված ակցիայի մասնակիցները լսեցին վարչապետի տեսաուղերձը, որն ընդունեցին ծափերով, որից հետո ևս 1.5 ժամ սպասեցին վարչապետի Facebook-յան լայֆին և հետևելով Նիկոլ Փաշինյանի կոչին դադարեցնել արգելափակումները հեռացան դատարանի տարածքից։
Առաջինատյանի դատարանի դռները, որոնք ներսից էին փակել դատարանի աշխատակիցները առավոտ շուտ աշխատանքի գալուց հետո, ուղիղ ժամը 13:30-ին բացեց դատական կարգադրիչը։ Իսկ արդյոք բոլոր դատավորները իրենց աշխատասենյակներում էին, տեսնել պարզել հնարավոր չէր, քանի որ դեպի աշխատասենյակներ տանող ապակեպատ ներքին դռները կոդավորված են։ Երեկուշ երեկոյան Երևանի Ավան վարչական շրջանում ոստիկանները կանգնեցրել են Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանի ավտոմեքենան զինության համար։ Ոստիկանությունը Բալասանյանին տեղեկացրել է, որ կասկածներ կան, թե նրա մեքենայի մեջ ապօրինի զենք կա։ Բալասանյանը պնդել է, որ մեքենան թույլ կտա զննել միայն դատարանի որոշման դեպքում։ Տեղում արձանագրություն կազմելուց հետո Բալասանյանին թույլատրվել է շարունակել ճանապարհը։ Առաջարկը չին թողում, եթե մենք ունենք օրենքով ստանալված գույտերություն դատարանում։ Կուզարկության մենք ծանոթանանք քննարկում։ Ես ասել եմ մյուս մեքենայի առաջարկը։ Պարոն Բալասանյանը կանոնաստեղ ծառայության անմիջապես հետո ձեզ ասել է, որ մեքենան չկան արտերված։ Այդ թվում նաև ձեր ընդրած զենք զինաշխատ կապորին։ Հիմա ասում ենք առաջարկը, մեքենաների վարորդներին ասում ենք, շարունակում են ճանապարհը։ Դուք եթե ինչ-որ արձանագրություն եք ասում, կազմեք ու ծանոթանաք Կատարվածի վերաբերյալ պարզաբանում է ներկայացրել ոստիկանությունը, տեղեկացնելով, որ ապօրինի զենք զինամթերքի վերաբերյալ տեղեկատվությունը ստուգելիս զնության է ենթարկվել մի ավտոմեքենա, որի մեջ է եղել Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Ըստ ոստիկանության, այդ գործընթացը ի սկզբանե որևէ առնչություն չի ունեցել Բալասանյանի հետ և նրա անձի հետ կապված որևէ խնդիր չկա։ Ճանապարհ դեպի Եվրոպա։ Այս խորագրով արդեն 7-րդ անգամ Գյումրիում անցկացվել է Եվրոպայի օր միջոցառումը։ Իսկ անցկացման վայրը Եվրոպայի հրապարակն էր, որտեղ ներկայացվել են եվրոպական երկրների խոհանոցը։ Ներկաները ծանոթացել են եվրոպական կրթամշակութային արժեքներին։ Միջոցառմանը մասնակցում էր Հայաստանում Եվրամիության դեսպան Պյոտր Սպիտալսկին։ Նա հրավիրած ճեպազրույցում խոսել է Գյումրիում Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացվող ծրագրերից և Գյումրիում Եվրամիության գրասենյակ բացելու նպատակներից։ Եվրոպայի օրը միջոցառումներով նշել են նաև Հանրապետության 5 քաղաքներում, իսկ եզրափակումը կլինի մայրաքաղաքում։ Եվրոպայի հրապարակը Գյումրիում գտնվում է Մայր Հայաստան հոշահամալիրին հարակից ու հենց Սև Բերդի տարածքում։ Եվրոպայի օրը նշում էին հայկական ու եվրոպական խոհանոցին հատուկ ուտեստների ցուցադրությամբ արհեստների ներկայացմամբ։ Հայկական երկու պարն էլ անպակաս էր։ Առաջին տաղավարում ֆրանսիական հացապուլկեղենն էր ներկայացված, բայց հայ հրուշակագործներն էին տեղում արագ պատրաստում թխված կապլիտներ ֆրանսիական բաղադրատոմսերով։ Մենք պատրաստում ենք քաղցր բլիթներ ֆրանսիական բաղադրատոմսով։ Ասեմ ինչով է տարբերվում մեր հայկականից, որ բաղադրությունը իհարկե գաղտնիքները չեմ ասի, բայց հաստատ փորձողը իրան կզգա ոնց որ Ֆրանսիայում։
ֆրանսիական քաղցր ուտելիքների համը ճաշակեցին հյուրերը։ Կից տաղավարում արդեն հայկական արհեստագործության 1 ճյուղներ ներկայացված։ Գորգագործների ձերքի աշխատանքներն էին, որոնք բերվել էին Կոտայքի մարզի Արագ գյուղից։ Կոտայքցի կանայք կյան կշտամշակութային կենտրոնում են սովորել այս արհեստի գաղտնիքները։ Ներկայանում ենք մեր Արագ գյուղի արտադրանքներով, բացառապես ազգային մոտիվներով։ Արագ գյուղի կանանց աշխատանքներն են, կարպետներ, ինչպես նաև ունեն գորգագործություն։ Երեխաները Պարի խումբն են ներկայացնում, ես հանդիսանում եմ Պարուսույցը։ Այսօր կունենանք նաև Պարային ելույթներ։ Գորգագործության Պարագյուղում զբաղվում են ոչ միայն կանայք, նաև գյուղի դպրոցահասակ երեխաները։ Տարազային հագուստները հայկական գորգ սաշտանախշերով գործել էին իրենք, այդ տեսքով էլ Գյումրիի Եվրոպայի հրապարակում ազգային երկու պարով հանդես եկան։ Ես Քոքնոցը գործել եմ ես ինքս, որի համար տևել է ընդամենը մի 3 շաբաթ երևի։ Ու շատ ուրախ եմ, որ իմ Քոքնոցը կարող է հիմա մասնակցել ցես միջոցառման, որ ինքը կարակա, ու ինչ որ մեկը կրի դա ու ներկայացնի մեր գյուղը։ Եվրոպայի օրվան նվիրված տոնական հանդիսավոր մասի ավարտից հետո Եվրամիության դեսպանն արդեն խոսեց կրթական ու մշակութային այն ծրագրերի մասին, որոնք ֆինանսավորում է Եվրամիությունը։ Եվրոպայի օրերը մեզ համար նախ կարևոր են նրանով, որ հանդիպում և քննարկում ենք ոչ թե քաղաքական խնդիրներ, այլ կրթական, մշակութային և մարզական։ Մենք այս կերպ հանրայնացնում ենք եվրոպական արժեքները, իսկ դրանք կրթության, մշակույթի ոլորտներն են։ Կարծում եմ այն փորձի փոխանակումը, որ կա Եվրամիության երկրների միջև, լավագույնս է դրսևորվում։ Եվրամիության դեսպանը խոսեց նաև Գյումրիում այն ծրագրերից, որոնց համար մեծ ներդրումներ են կատարվել, իսկ արդյունքները գոհացնող են։ Նոր ծրագրերի մուտք ևս Շիրակի մարզում սպասվում են։ Նախատեսվում է նաև եվրոպական գրասենյակ ունենալ Գյումրիում։ I hope so. Մենք այս ծրագիրն արդեն քննարկել ենք, ֆինանսական միջոցների հարցերն էլ արդեն հստակեցված է։ Կարծում եմ կարևոր է այդ գրասենյակի բացումը Գյումրիում։ Հաջորդ տարիներին մեր ներդրումները կենտրոնանալու են հյուսիսային 3 մարզերում՝ Շիրակում, Լոռիում, Տավուշում։ Շիրակի մարզում Եվրամիության ֆինանսավորմամբ ու համաֆինանսավորմամբ ծրագրերը հիմնականում կրթական տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներում են, իսկ մարզի հյուսիսային տարածաշրջաններում նախատեսում են աջակցել համայնքային ձեռներեցությանը, նպաստել նաև զբոսաշրջությանը, այդ թվում սպորտային տուրիզմի զարգացմանը։ Էլիզա Ֆրանգուլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Մայիսի 3-րդ կիրակին շատ երկրներում նշվում է ՄԻԱՎ ՁԻԱ-ից մահացածների հիշատակի օր։ Այս տարի այն նշվեց մայիսի 20-ին, որին միացել էր նաև Հայաստանը։ Գյումրիի Թատերական հրապարակում Հայկական Կարիտաս հասարակական կազմակերպությունը անցկացրել է տեղեկատվական ակցիա, որի ընթացքում երիտասարդ կամավորները անցորդներին բաժանել են տեղեկատվական թերթիկներ, հարցու-պատասխանի միջոցով պարզել հասարակության իրազեկվածությունը սպիդի մասին։ Ըստ վիճակագրական տվյալների, Շիրակի մարզը ՄԻԱՎ-ով վարակվածների թվով առաջին տեղում է 100 000 բնակչի հաշվարկով, իսկ պատճառը մարզում արտագնա աշխատանքի տեմպերն են։ 1988 թվականից մինչև այժմ հանրապետությունում ՄԻԱՎ-ով մահացածների թիվը 807 է, նախորդ տարվա համեմատ այն ավելին է 87 դեպքով։ Հայաստանը այն 7 երկրների շարքում է, որտեղ ՄԻԱՎ վարակի դեպքերը ոչ թե նվազում, այլ աճում են։ Նշենք, որ ՄԻԱՎ ՁԻԱ-ից մահացածների հիշատակի օրն առաջին անգամ 1983 թվականին նշել են վիրուսով վարակված մարդիկ։ Կարևորը հատկապես Շիրակի մարզի համայնքների երիտասարդները իմանան ՄԻԱՎ-ի վերաբերյալ, իրազեկվեն, և կարևորը նաև, որ իրենք ուսուցանեն իրենց հավասարակիցներին, քանի որ մենք գյուղերում, տարբեր համայնքներում իրականացնում ենք իրազեկման դասընթացներ, և արդեն ուսուցանողները իրենք են իրազեկում իրականացնում իրենց հավասարակիցների շրջանում, և դա հնարավորություն է, որպեսզի այն մարդիկ, ովքեր ունեն արտագնա աշխատանքի գնացող հարազատներ, այդ մարդկանց իրազեկեն, իրենք իմանան փոխանցման ուղիների մասին, և կդառնան այն խթանը, որ կքչացնի ՄԻԱՎ ունեցող մարդկանց թվականակը։ Հնարավոր է վարակվել ՄԻԱՎ-ով ՄԻԱՎ վարակ ունեցող մարդու համատեղ սնունդ ընդունելիս։ Ոչ, շատ լավ պատասխաններ։ Այս տարի արդեն մայիսի տվյալներով ՁԻԱ-ի կանխարգելման հանրապետական կենտրոնի 3500 մարդ, 501 մարդ արդեն գրանցվել է որպես ՄԻԱՎ ունեցող մարդ ու համապատասխան տեղամիջոցներն է ստանում 88 թվականից սկսած։ Եթե կարծում եք, որ քիչ է, իրականում այնքան էլ քիչ չէ, որովհետև ինքը վիրուսը բավականին արագ տարածվում է, եթե մարդը իրազեկված չէ, միջոցառումներ չի ձեռնարկում, այսինքն եթե ամուսնանում է, երեխաներ է ունենում, արդեն վիրուսի փոխանցման հավանականությունը բավականին մեծ է։
Այժմին այսքանը, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում.